մենք տեսնում ենք, որ Տերը երբ որ բժշկություններ էր անում, հրաշքներ էր անում, նա ուղղակի հրաշք անելու համար չէր այդ գործանում, այլ մարդուն ողորմելու համար, մարդուն բարիքանելու համար էր անում. Իհարկե այնպիսի հիվանդություններ էին, որ եթե բուժվեր, դա հրաշքով պետք է բուժվի, այսինքն ոչ թե հրաշքով պետք է բուժվի, այլ նա ասած տիրոջ ձեռով պետք է բուժվեր, որը մարդու համար հրաշք էր նշանակում. Բայց Տերը զարմացնելու համար չէր անում, հրաշքի համար չէր անում, այլ անում էր, որպեսզի մարդը կյանք ունենա. Երբեք Տերը չի կամեցել, որ մի ուրիշ զորություն կամ նշան հրաշք անի, որ մարդիկ զարմանան, կամ ինչպես որ այսօրերում մարդիկ ուզում են զարմանալի նշան տեսնեն, հրաշք տեսնեն, գալիս են Տեր Իսուսի մոտ այդ ժամանակում, ասում էին երկինքից մեզ մի նշան, հրաշք տուր, ասիկա մի բան, որ պետք է անբնական լինի, որ կոչվի հրաշք, բայց Տերը ասում էր մի հատ հրաշք ցույց կտա մենակ ձեզ, ինչպես հովնանը 3 օր 3 գիշեր գետի փորում մնաց, մարդի որդին ասիկա իր համար էր ասում, 3 օր 3 գիշեր երկրի սրտում կմնա, իհարկե դենց էլ եւ 3 օր 3 գիշեր ինք ընկավ մարդկանց ձեռքը, իրանք իրան սրտի ուզած նարեցին, տանջեցին, խաչեցին եւ վերջում մահացավ, թաղվեց. Ուրեմն շատ վտանգավոր է, որ մարդը ճիշտ չի մոտենում հարցերին, ուզում է հրաշք նշան տեսնել. Հնարավոր է հրաշք նշան տեսնես, բայց Հիսուս չտեսնես, բայց աննար է Հիսուս տեսնես, հրաշք նշան չտեսնես. Հրաշք նշանը Հիսուսի հետ է, բայց Հիսուս շատերը փափագում են մի զարմանալի բան տեսնեն, հրաշք տեսնեն, նշան տեսնեն, անգամ այդ ժողովրդի այդ փափագի համեմատ են որոշ քարոզիչներ ոչ Աստծով, իհարկե ոչ թե Աստծո ուզածով, այլ իրենց ուզածով, մեկ էլ տեսնում ես գրում են իրենց, ասենք այդ բաժնի մեջ, որ պետք է մտնեն YouTube-յան կայքի մեջ կամ որևէ տեղում ժողովրդին գրավելու, խափելու, բերելու համար, ասում են հրաշքներ, նշաններ, բժշկություններ, ռեկլամներ են անում. Տերը երբեք այդպիսի ռեկլամ չի արել. Այս սրանց վարմունքը տիրոջ նման չի. Նշանակում է նրանց արածը տիրոջից չի. Կամ մի տարի նոր հաճտու մի խումբ որոշել են 2 օրով ժողովներ կազմակերպել իրենց ռեկլամի վրա, իրենց այդ ցուցանակի վրա գրել էին մարգարեցուներ, հրաշքներ, նշաններ, եւ որպեսի մարդ հավաքվի, դու ինչ գիտես, Աստված մարգարեցուն կտա, ու հենց դրան հակառակ այդ քանի օրվա մեջ Տերը ոչ մարգարեցուն տվեց իրանց, ոչ հրաշք, ոչ նշան, ոչ էլ բժշկություն. Այսինքն գրել էին, որ կլինի, բայց չեղավ, այսինքն սուտ դուս եկան. Հիմա թե ժողովրդը նկատեց, չնկատեց իրանց սուտը, հարցը դա չի, մենք նկատեցինք, որ մենք ուղղակի դա որպես խայծ էինք ցում, որպեսի մարդիկ գան, բայց Տերը ասում է գնացեք ավետարանը քարոզեք, ոչ թե հրաշքի նշաններ քարոզեք. Ավետարան նշանակում է Հիսուսի կյանք, Հիսուսի կատարած գործ, Հիսուսի փրկարար գործ. Եվ ես ուզում եմ մի քանի տեղ կարդամ տիրոջ խոսքերից. Երբ որ Ղազարոսը հիվանդացավ, իհարկե Տերը ուզում էր մի գործ անել, որպեսզի մարդիկ հավատան իրեն, որ կյանք ունենան, ոչ թե զարմացնի ինչ-որ բաներով. Նպատակը կյանքն էր. Երբեք որևէ տեղ Տերը չի կամեցել զարմացնի, այլ կամեցել է կյանք տա. Մարդը գալիս էր, օրինակ բորոտը գալիս էր իր կարիքի համար, շատ տեղեր տեսնում ենք, որ տիրոջ այդ որոշումից դուրս էր,
Դերը ուզում էր ավետան քարոզի, բայց հիվանդներին բերում էին, խանգարում էին ավետանչության։ Թեգուս դերը ողորմում էր, խղճում էր, բժշկում էր, բայց տիրոջ ծրագրի մեջ տեսնում էր ժամանակ ավելի ավետանչ արքայության ավետանը քարոզելն էր։ Ոչ թե դերը ուզում էր հրաշքներ տալ ժողովրդին, այլ ուզում էր կյանք տալ։ Բայց եկել են, որ ինձ եկողին հավիտենական կյանք տամ։ Սա էր խոսում Տերը։ Չեր ասում, որ եկել եմ, զարմացնեմ ժողովրդին։ Բայց այսօր մենք տեսնում ենք, անգամ քարոզների ժամանակ քարոզների վերնագիրները գրում են. «Հրաշք եմ ուզում» կամ «Նշան եմ ուզում» Աստուն են ասում. «Հրաշք եմ ուզում տեսնել, նշան եմ ուզում տեսնել, բայց կյանք չեմ ուզում տեսնել, փաստորեն»։ Երբեք ես ամբողջ այդ նման քարոզիչների, ամբողջ այդ քարոզների շարանը նայում ես, մի հատ վերնագիր չկա, որ կյանք ունենան։ Միշտ ուզում են ժողովրդին գրավեն զարմացնող բաներով։ Ուրեմն 11-րդ գլխում տիրոջ խոսքի մեջ, տիրոջ ավետանի, Հովանու ավետանում, երբ որ Տերը գնաց հրավերով մի տեղ, որտեղ ասում Մարիամն ու Մարթան էին նրան կանչել, որոնց եղբայրը հիվանդ էր, հետո մահացավ, և Տերը ուշացավ և պատճառը սա էր, հենց անցած անգամ ասել ենք, որպեսզի դուք հավատաք, ես ուրախ էի, որ ընդեղ չէի, ասենք բաներ եմ խոսում, որ ընդեղ կատարվել է, լուր չունենք ոչ մեկից, բայց ասում եմ, մեր Ղազարոս բարեկամը մահացավ, գնամ և բանը ննջեր, քնեց, գնամ և զարթնեցնեմ, իհարկե աշակերտներն ասում են, եթե քնել է, զարթնելի, բայց ասում Աստված նա մահվան Տեր է, նրա մահվան մասին էր խոսում, իսկ նա մտածում են ննջելու, քնելու համար խոսում։ Եվ հետո Տերը հայտնապես խոսեց, որ Ղազարոսը մահացավ, գնամ և նրան վեր կացնեմ, սակայն մի կարևոր խոսք ասեց, և ես ուրախ եմ ձեզ համար, որ ես այնտեղ չէի, որ դուք հավատաք, ասենքն տեսնեք, որ ինչ խոսում եմ, տեղյակ եմ, ասենքն Տերը ամենուրեք է, տեսնում է, և որ դուք հավատաք, նմանապես Ղազարոսի հարությունը անում էր, որպեսի դուք հավատաք, ասում այս շրջակա ժողովրդի համար եմ անում, որպեսի հավատան, պատճառ ինչ է, որ կյանք ունենան։ Եվ Մարթա հետ զրույցից հետո, երբ որ խոսում էր, կարճ եմ ուզում ներկայացնեմ, 25-րդ խոսքում, նույն գլխի 11-ի, Տեր Հիսուս ասում է, ես եմ հարությունը և կյանքը, ինձ հավատացող թեև մեռնի կապրի, և ամեն ով որ կենթանի և ինձ հավատում է, հավիտյան չի մեռնի, հավատում ես սրան, հարց է տալիս, այո, հենց տիրոջ խոսքի մեջ Տերը մի քանի հարց նկատի ունի, տեղ ասում է, մեռելները պետք է լսեն և կենթանանան, հետո խոսում է գերեզմաններում եղող մեռելների մասին, որ նրանք հարություն պիտի առնեն, ոմանք էր, որ դեռ չեն մեռել, այսինքն ֆիզիկապես, նրանք էր պետք է կենթանանան, այսինքն ինչպես կենթանանան, նրանք պետք է արդեն հավատքով ունենան աստվածային նվերը, հավիտենական կյանքը։ Կյանքը չի սկսվում հարությունից հետո, կյանքը սկսում է այստեղից, եթե հավատացել ես, արդեն կյանքը քո մեջ է, սա տանում է քեզ դեպի հավիտենական կյանքը, բայց Տեր ասաց, ես եմ հարությունը և կյանքը, ես եմ հարությունը և կյանքը, դրա համար ասեցի, եթե մարդը Հիսուսին հավատա, Հիսուսի հետ լինի, ինքստինքյան Հիսուսի կյանքը լցված է հրաշքներով։ Առաքյաները շատ տեղը չէին պատկացում, ինչ հրաշք է լինելու, ինչ բժշկություն է լինելու, Հիսուսին էին հետևում, ուղղակի նրանք հրաշքների համար չէին գնում Հիսուսի հետևից, այլ գնում էին, որ սովորեն, աշակերտվեն, ծառայեն Աստծուն,
Jesus het so oor men, but et en taskum nou wie ek dit meen. Shot gerbinakan gortser. Jesus het jerko bishkutsun et jivrayov khailen hatsi bazmatsum yeval yeval. Բայց երբեք դեր չեր ասում, հավաքվեք, հավաքվեք, տեսեք ես ինչ եմ անում։ Իսկ տեսնում ես, այսօր շատերը կարծում ես, թե տիրոջ գործ են անում, բայց մարդկանց ասում է, հավաքվեք, հավաքվեք, հրաշք, նշան, մարգարություն, բժշկություն, եւ այլ, դերը դες բաներ չի արել։ Հենց ասում է, ծառը պտղից է ճանաչում, որ զանազան ենք ովքեր են Աստծո, ովքեր չէ։ Հիմա հարցը է, դու հիմա նշան ես ուզում, Her aşk ես ուզում, թե կյանք։ Ինչ եք ուզում, ինչի համար ենք եկել այստեղ։ Ինչ որ հրաշք տեսնելու, թե կյանք ունենալ, կամ եթե կյանք ունես արդեն, կյանքի մեջ հաստատվելու ավելի առաջ գնալու։ Իսկ ես մեր կյանքը Աստծուս տված, լիքն է հրաշքներով։ Որտեղ որ կյանք, այնտեղ այս մահից վեր հրաշքներ կան։ Բայց տեսնում ես շատերը դրանով են տարված։ Նորից, երբ որ Տերը խոսում էր աշակերտների հետ, 14-րդ գլխում էր նույն ավետանի Հովանում, 5-րդ խոսքում ասում է Թոմաս, նրան ասես, Տեր, մենք չգիտենք, թե որտեղ ես գնում և ինչպես կարող ենք ճանապարհը գիտենալ։ Որ Տերը ասում էր, դուք ինձ պետք է հետևեք, և այլ, և այլ, և Տերն ինչ պատասխանեց, 6-րդ խոսքում ասում է, ես եմ ճանապարը և ճշմարտությունը և կյանքը։ Ես եմ, ոչ թե կյանք տվող եմ, այլ ես ինքս կյանք եմ։ Իհարկե, ով իրան ունի, կյանք ունի, ով անու թղթերում այդպես ասում է, Աստծո որդի Հիսուս Քրիստոսին, ով որ ունի, կյանք ունի, ով որ Հիսուսին չունի, կյանք չունի։ Ուզում ես հազարավոր նշաներ ունեցի, հրաշներ ունեցի, տեսած լինես, կյանք չկա։ Ուշացում դարձեք, օրինակ այսօր Հայաստանում, որ մարդկանց խոսցնում են, կյանք են ուզում, բայց Հիսուս չեն ուզում։ Չգիտես, ինչ կյանք են ուզում, որտեղից են այդ կյանքը ուզում։ Ամեն ինչի համաձայն են, միայն թե խաղաղություն ունենան։ Բայց հետաքրքիր, երբ որ Տերը խոսեց աշակերտների հետ, ասեց, ես ձեզ իմ խաղաղությունն եմ տալիս։ Այնպես չի իմ խաղաղությունը, ինչպես աշխարհն է տալիս։ Որտեղ աշխարհի խաղաղությունը վաղանցիկ է։ Ես իմ խաղաղությունն եմ տալիս, որ չի անցնելու։ Տեսնում եք, թեկուզ այս օրերին, որ Հայաստանը ինչ-որ պատճառներով թուլացած վիճակի մեջ է, և մարդիկ համաձայն են շատ զիջումների, որպեսզի խաղաղություն ու կյանք ունենան, բայց չեն ունենա, սխալ տեղից են բռնել։ Եթե ուզում եք սխաղություն ու կյանք ունենաք, Հիսուս պիտի ունենաք։ Փորձված բան է, որ երկիր է, որ նվիրվել է տիրոջ այդ երկիրը զարգացել է։ Կապ չունի, որ անով քրիստոնյան է։ Շատերը քրիստոնյա կոչված երկիր են, բայց մեռնում են։ Եվրոպական հիմնական ազգերը մեռնող ազգ են կոչվում, իրանց լեզվով եմ ասում, իրանց բառերով։ Մեռնող ազգ, որոնց մեջ կյանք չկա, որտեղ Քրիստոս չկա, հանել են, Եվրոպայից հանված է Հիսուսը, ես չեմ խոսում, ընդեղ Հիսուսին հավատացող ընդհանրապես չկա, կան, շատ 30%, 0.5% էլ չի կազմում քրիստոնյաների թիվը, 0.1% էլ չի կազմում, դրա համար այնտեղ կյանք չկա, խավարի մեջ, դառնության մեջ, Իրանց մնացել է մի փոր հաց, այդ էլ չի բավարարում իրանց, որտեղ դա կյանք չի, հաց ուտելն էլ կյանք չի։ Համար սա է, ինչ ես ուզում դու, ինչու ենք եկել, ես ինչ եմ ուզում տիրոջից, նշան, հրաշք, հաց, ջուր, Տեր ասում առաջ Աստծո արդարությունն ու արքայությունը խնդրեք, դրանք ձեզ կլինեն, Աստված գիտի ձեր կարիքը, կտա, հաց ու ջուրն էլ կտա, բայց շատերի ուշք ու միտքը, կամ որոշ հավատացյալներ, ուշք ու միտքը մամոնան է, փոխանակ ապաշխարեն, Տեր ասում մեկը չի կարող
երկու տերերի ծառայել Աստուն եւ Մամոնային։ Մեկ է տեսնում հավատացյալ կոչեցյալներ, ոչ հավատացյալներ իհարկե, ես դրանց չեմ տեսնում հավատացյալ, որտեղ նրանք Հիսուսին հակառակ են։ Անգամ Աստվածաշնչային խոսքեր են բերում։ Այն օրը մեկը ինչ-որ բան նայեց Facebook-ում, տեսա մեկի նկար եկավ, որ ինքը սա է խոսում. Հիսուս աղքատացավ, որ մենք հարստանանք։ Ես ուշք ու միտքը հարստությունն է։ Անգամ եթե Հիսուսի ավետարանից մեջ բերում են անում, դա էլ ինձ կուրքի համար է, ոչ թե Հիսուսին դառնալու համար է։ Տեսեք, որ մենք հարստանանք, ու իհարկե այդ հարստությունը հասկանում են այս աշխարհի արծաթը կամ դրամները։ Այդ որ ասում է Հիսուսը աղքատացավ, որ մենք հարստանանք, այսինքն ի՞նչ է նշանակում։ Հիսուսը թագավորությունից իջավ, թողեց այդ ամբողջ երկնային գանձերը, որ մենք երկինք ձեռք բերենք, երկնային հարստություն, հավիտենական կյանք ձեռք բերենք, խոսքես երկրավոր դրամների համար չի, որ այդ քարոզիչները դրամի վրա են բերում Հիսուսի կամ Ավետարանի այդ խոսքը, Պողոսի այդ խոսքը, Պողոսը նկատի չունի այս դրամները, այլ հարստանանք կյանքով հարստանանք, մահկանացու ենք, դառնանք ապրուն, հավիտյան ապրելու համար։ Դա է հարստությունը, կյանքի մեջ է հարստությունը։ Կամ ես ուզում եմ մեկ ուրիշ հատված կարդալ, որ ես շատ, օրինակ խոսում եմ, տեսնում եմ ոմանք այդ սխալ ուսմունքների հետ են գնում և չեն հասկանում, որ աննազանդ են Աստծուն։ Ինչպես որ Տերը ասեց Ադամին և Եվային, մարդուն ասված է, ծառիցը մի կերեք, նրանք կերան և վնասվեցին, մեռան։ Տեր ասել, կերած տորը մահով կմեռնես։ Բայց տեսնում ենք, որ իրենց կերած օրը ֆիզիկապես մահով չմեռան, բայց հոգևորապես տեսնում ես մեռան, նրանք հռոմացիների երրորդ գլխում սա է ասում, որտեղ ամենքը մեղանչեցին և Աստծո փառքից պակասեցին։ Այսինքն Եվան ու Ադամը Աստծո փառքից պակասեցին։ Շատերը սա սխալ են ներկայացնում, այս համարը բերում են, շատ կարդացողներն ուշացույն չեն դարձում, այս համարը բերում են ապացուցելով, որ մարդը մեղանչեց և Աստծուս կտրվեց։ Բայց այդպիսի բան չկա գրած, Աստծո փառքից պակասեցին, Աստծուս չկտրվեցին, որտեղ մենք տեսնում ենք շարունակության մեջ Աստված իրանց ամբողջ կյանքում իրանց հետ խոսել է, գործել է, օգնել է, օրհնել է, իրանց սերունդների հետ, մինչև այսօր դեռ մարդկության հետ է Աստված։ Մարդկությունը Աստծուս չի կտրվել, Աստծո ծրագրից է ընկել, փառքից է պակասել, այն փառքը, ոնց ասենք հիմա ով է բացակա, ոնց ասենք Աստծո փառքից պակասել, նշանակում Աստծո փառքից բացակայեցին, ով է բացակա, ես ինչ են, ինչ են, ինչ են, զրկվեցին, սա է ասում Աստվածաշունչը, իսկ շատ ժամանակ տեսնես մեկնություն, սխալ մեկնություն, այս համարով ցույց են տալիս Աստծուց հեռացան, այո, Աստծո փառքից հեռացան, բայց Աստծո անձը ներկա է, Աստված չի գնացել երկինք, մարդը մնացել է միայնակ։ Անգամ Պողոս առաքյալը ասում է կրապաշտերին, ասում է Աստված ամենքիս հետ է, որտեղ մենք նրանով կանք շարժվում ենք և ապրում։ Բայց նա ժամանակագիտության ժամանակները անտես անելով, ուզում է քո մեղքերը ներել, իմ տգետ ժամանակ ինչ արել եմ, Աստված ուզում է ների, Քրիստոսի արունով, անտես է անում, որտեղ նրանով կանք, գոյությունն ենք և շարժվում ենք։ Աստված ձեզանից աթենքում է ասում Պողոսը, գործարակելոց մեջ կա, Աստված ձեզնից հեռու չի, ձեզ հետ է։ Պողոսի քարոզը հակառակ է այսօրվա շատ քարոզիչների, որոնք քարոզում են, որ Աստված իրենցից հեռացած է, բայց Պողոսը ասում է, չէ, ձեզ հետ է,
մի հավատացեք այդ քարոզիչներին։ Եվ վտանգավոր, շատ վտանգավոր այսօր քայլեր է գնում հենց քարոզիչների եւ հովիվների համար։ Երբ որ հավատացի, ձերի արդարացան, տիրոջ հավատացին։ Ու կյանք ունեցան, բայց մեկ էլ վտանգավոր տեղեր են գցում իրենց։ Ուսուցանելու թեմայի մեջ են գցում ամեն մարդ կարծես թե որ թողես եւ 50% քարոզ են մեզ մոտ էլ բայց ինձ զսպող բաներ են դրել որ եթե քեզ տրված չի ապացում են կարդում ենք որովհետեւ գրածա աստծուս պետք է ուղարկեն աստծուս պետք է տա դու պետք է հասկանաս որ աստծուց ես խոսելու Բայց նրանք խոսում են, հարցեր տվել եմ շատ շատերին։ Իսկ դու հայտնություն ունես, որ Աստված քեզ այս շնորհքը տվել է, որ դու խոսես։ Ասում են, չէ։ Բայց ինչու ես խոսում։ Բայց եկեղեցին ինձ վստահել է։ Եթե դու ինքդ չգիտես, մի բան, որ չգիտեմ, չի ասում, ինչ որ հավատքից չի մեղք է։ Գրված է, ինչ որ հավատքից չի մեղքը։ Եթե ես չգիտեմ Աստծոս տվել է թե չէ, ուրեմն ես մեղանչում եմ, որ կատարում, որտեղ հավատքից չի, ես չեմ հավատացել, որ գործում եմ։ Հավատքից չի, եւ այդ վտանգավոր փրկվեցին ձերի, օրհնվեցին, հավիտենական կյանք ձեռք բերեցին, իսկ աննազանդ իրենց ցանկություններով մեկ էլ քարոզում են այնպիսի բաներ, որ օրնությունը կորցնում են։ Օրինակ որոշները հայտարարել է, որ ամեն մարդու մի նայեք, մի լսեք։ Նախ պետք է իմանանք ավետարանը։ Շատերը ասում դե Աստծո խոսք են խոսում, լսում ենք։ Էհե։ Ռասելականներն ասիք չագրտավոր Յովայի վկաներն են խոսում։ Բայց մահ են խոսում։ Ան կյանք չեն խոսում։ Հիսուս ասում ես եմ ճանապարհը ճշմարտությունը եւ կյանքը։ Հետո սուրբիկ ասում որ Հիսուս ունի կյանք ունի։ Բայց նրանք ասում են Հիսուս մի ունեցի, մի հաղորդակցի, մի շփվի։ Առաջին կոնթացում եք ինում ասում Աստված որոշել է որ մենք հաղորդակցվենք Հիսուս Քրիստոսի հետ, իր որդու հետ։ Բայց նրանք ասում են մի աղոթիր։ Ասում մի հաղորդակցվիր, մի խոսիր։ Բա որ կյանքից զրկում են, այն ի՞նչ են քարոզում։ Ի՞նչ են ուզում տալ ժողովրդին։ Շատ ժամանակ մարդիկ են ասում, Աստծո խոսք են խոսում։ Սատանան էլ էր Աստծո խոսք խոսում։ Սուրբ մարգարեներն էլ են Աստծո խոսք խոսում։ Սուրբ քրիստոսներն էլ են Աստծո խոսք խոսում, չար մշակներն էլ են խոսում։ Բայց դու կարող ես զանազանել դրանք։ Դրա համար ասում Աստված եկեղեցում տվել է պարգևն է, նաև զանազանության պարգև, որ մարդկանց ցույց տա, ումը լսեն, ումը չլսեն։ Սակայն մարդիկ գործում են իրենց ցանկությունով։ Ուշացում դարձեք, այս մի քանի օր առաջ լսեցի նորից, թեև ասվել է, նորից տեսանք մի հավատացյալ ուտար աղբյուրներից օգտվում է։ Ասում եմ, դու ճանաչում ես նրան։ Ասում եմ, չէ։ Բայց չես ճանաչում, դու ինչ գիտես ով է, ինչ ես օգտվում նրա վարդապետությունից։ Ասում եմ, դու Աստծո խոսքը խոսում, ես էլ երեխա չեմ, նորեկ չեմ, որ չջոգեմ, լսում եմ Աստծո խոսքը, ընդունում եմ։ Ասում, բայց դու կարաս հասկանաս Աստծո խոսքը, որտեղ ես ճանաչում եմ այդ մարդուն։ Անուբն մինչ հիմա չի ջոգում, թե գուզ մի 40 տարվա հավատացել է։ 2000 թվականին, 99-ից 2000 թվականին գիտեք ինչ կատարվեց եկեղեցում։ Մենք տեսանք այն հին հավատացյալների վտանգները, որ շատերը սխալ ուսմունք են լսել, ու այդտենց ապրում են, նորը ասես, չասես, այն տիրոջ ասած, ասում նոր գինին հին տիկերի մեջ չեն լցում։ Նրանք չեն կարող ընդունեն, որտեղ լցված են։ Ասում են, եւ չկա մեկը, որ նոր գինին խմի եւ չասի, հինը ավելի լավ էր։ Ասում են, ուսմունք վերցրածները, հիտեր Հիսուսն ասում,
Et իրանց հին ուսմուկ չեն ուզում, ասում են, «Էս մեր լսած ավել լավ է»։ Նոր բժշկարար ոչ մի բանի չեն լսում։ Բայց որ նայում ես, ավետան հակառակ ուսմունքն էր։ Մի փոքր դրա մասին խոսեմ հիմա։ Ստիպված ինչ արեցինք, վերցեցինք ժողովները, առանձնացրեցինք հին հավատացաները ուրիշ օր, նորերը ուրիշ օր, ինչքան հնարավոր է իրար չտենան, որ չվարակեն իրենց խմորով, իրենց թթխմորով չվարակեն նորերին։ Ասենք մինչև դու նորերը լավ ճանաչեն տիրոջը, արդեն որ սրանց հետ խոսան, էլ դրանցից ընդունելու բան չունեն, ասեն, «Էս մի չէ, բա դու էլ այդ խելքին ես, Քրիստոս չունես»։ Ես ինչ սխալ վարդապետությունների հասկացողությունների մեջ եք, որ նորերը արդեն զանազան են հիների այդ սխալը։ Եվ այդ անձնավորությունը, որի մասին այդ մեր հին հավատացյալ կոչեցյալը, չեմ համարում նրան հավատացել, սա Եվայի, Ադամի նման է, Տեր ասում է, «Մի լսեք», հայտնություն է եղել նրանց, «Մի լսեք»։ Բայց նա Եվայի նման լսում է օտար ձայների։ Եվ հետաքրքրության համար ես գիտեի, անձին գիտեի իհարկե, որ հենց իրանց խմբից շատերը բողոքավոր են, անգամ մարդիկ են եղել, եկել են ստեղ, ժողովից հետո մնացել են, սկսել իրանից բողոքել, որ սխալ ուսմունքներ է տալիս, անպարկեշտ վարմունք ունի, հետո եղել է, որ ինձ կանչել են, ասենք, իրանց մոտ, Երևան օրինակ, գնացել եմ այնտեղ, հավաքվել են, ես մտածել եմ, ուզում են Աստծո խոսք լսեն, ճիշտ է, որ Աստծո խոսք խոսեցի, բայց իրանց հիմնական սենց գանգատ ունեին, այդ մարդուց, որ ինչեր է անում և դեմը չի առնվում, ապացուցում են այդ մարդիկ աչք ունեն, որ ոչ Սուրբ Գրային ապրելակերպ ունի և ոչ Սուրբ Գրային քարոզներ ունի, բայց ես մեր անձնավորությունով մնա Աստծո խոսք է խոսում, որտեղ չի տեսնում, կրթությունը մերժել է, ասենք չեն կրթել, եկեղեցու անձնաց այս կրթությունն է, որ կատարվում է, բայց այդ մարդը ոչինչ չունի, այն Սուրբ Գրքի են խոսքն են կատարում, ասում սովորում են ու երբեք ճշմարտության գիտության չեն հասնում, Պողոս առաքյալն է ասում, մարդիկ կան, որ երկար ժամանակ եկեղեցում են, անհավատներն են ուզում են մեզ հերեսով են տալի, այդ ա ձեր հավատացյալը, քանի տարվա հավատացյալ, բայց ինչի ասեն, ծանում են, հիմա դնես փակագծերը, բացես իրանց, ասես, ախր սրանք հավատացյալ չեն, թեկուզ գալիս են ժողովների, բայց չեն սովորում, լսում են, ոչինչ չեն սովորում։ Տիրոջ հետ ասած, որ տեսնելով պիտի տեսնեն ու չտեսնեն, լսելով պիտի լսեն ու բան չլսեն։ Քանի խոսք է գալիս դրանց վրա։ Եվ երբ որ այդպես ասես, ես ասի, դու նախ սխալ ես, ես ճանաչում եմ այդ մարդուն, դեմ արդեմ չեմ ճանաչում, բայց մարդկանց բողոքի պատճառով ես նրա գաղափարներին առնչվել եմ, թեկուզ ինտերնետ օրինքը քարոզելա, դրա մեջ մի 100 հատ, 100-ից ավել գուցե քարոզներ ունի, ես նայել եմ, բայց այդ մարդու բերանում Աստծո խոսք չկա, ավետարան չկա, այս ենց ասաց։ Եվ այդ պատճառով այդ օրը գնացի, տրամադրեցի ժամանակ, մինչև առավոտ, ասենք մոտ 6-ը, ես այդ մարդու քարոզներն եմ լսել, բաց բերեց ուղղակի, որ կարճ քարոզներին, 20 րոպեանոց, 25 րոպեանոց, անգամ 10 րոպեանոց, 9 րոպեանոց, չնայած հիմնական մասը, որ լսում է, շատն է մինչև վերջ չէ լսում, որ արդեն աղավաղված են, իմաց չունի, շատերը որ գալիս են մոտ, ասում են, «Ախր դու մինչև վերջ չես լսում, նմատ մինչև վերջ լսի»։ Ասում եմ, երբ որ դու ճանապարհից ասում շեղվեցիր, արդեն պարզը ուր ես գնալու, ուղիղ չես արդեն սկսել, իմաց չունի էլ քեզ լսել, 5-10 րոպե լսեցի, բավական արդեն դու ավետարանից շեղված ես, որտեղ ինձ պետք է դզվես, դզվես էր արդեն խախտել ես, մեղանչել ես։ Եվ շատ քարոզներ լսեցի, սրա բերանում ավետարան չկա, բայց մարդիկ լսում են և համարում են իբր ավետարան չկա։ Այսինքն, հիմա տեսեք ինչ է ասում Սուրբ Գիրքը, ասում է 21-րդ խոսքում, ասում, բայց հիմա առանց
Օրենքի աստու արդարությունը հայտնված է օրենքի ձեմականից վկայված լինելով։ Այսինքն առանց օրենքի նշանակում չի նշանակում օրենքի գիտություն չկա, օրենքի հայտնություն չկա։ Առանց օրենքի աստու արդարությունը հայտնված է վկայված լինելով օրենքից եւ մարգարեից, այսինքն մարգարեի վերանով եւ օրենքի գրվածքներով։ Արդարությունը ոնց է լինում։ Բայց ասում եմ, աստու արդարությունը ասում եմ առանց օրենքի հայտնված է։ Այսինքն առանց օրենքի չի նշանակում օրենքի գիտություն, տեղեկություն չկա։ Որտեղ շարունակության մեջ, եթե դες մտածենք, չի համընկնում, ասում եմ, հայտնված է։ Առանց օրենքի աստու արդարությունը հայտնված օրենքից եւ մարգարեից վկայված լինելով։ Այսինքն օրենքի բացակայության մասին չի այստեղ որ աստու արդարությունը հայտնված է, այսինքն ոչ օրենքի միջոցով է արդարություն եկել, օրենքով չի աստու արդարությունը եկել, բացահայտվել, հայտնվել, բայց ինչ ասում, այսինքն աստու արդարությունը, որ Հիսուս Քրիստոսի հավատքիցն է, որ հավատում են, որով որովհետև խտրություն չկա, որովհետև ամենքի մեղանչեցին, աստու փառքից պակասեցին, ասում է ձրի են արթանում այն շնորհքով, շնորհքով այն փրկության ձեռով, որ Հիսուս Քրիստոսն է, որին աստված առաջուց սահմանեց քավություն լինելու համար հավատքով նրա արունովը, որ իր արդարությունը ցույց տա այն առաջուց գործած մեղքերի թույլտվության համար աստծո ներելու ժամանակին, որ իր արդարությունը երևցն է այս ժամանակում, որ ինքը լինի արդար եւ արդարացող նրան, ուշացում դարձեն, արդարացող նրան, որ Հիսուսի հավատքիցն է։ Եվ ինչ ասում, հիմա ուր է պարծանքը, խափանվեց, որ օրենքով, գործերի օրենքով, ոչ, այլ հավատքի օրենքով։ Այսինքն, եթե դու ուզում ես փրկվես, ուզում ես արդարանաս, Հիսուսին պիտի հավատարս։ Ես նայեցի ես քարոզիչի բերանում ամբողջ օրենք է, ինքը չի հասկացա աստծո շնորհք ու փրկություն, անգամ Հիսուսի բերանի խոսքերը վերցրեց որպես օրենք է ներկայացնում, օրենքով արդարություն չկա, օրենքը շատ լավ բան է, բայց փրկության միջոց չի, հայլի է։ Օրենքը նայելով դու տեսնում ես որտեղ ես խախտել, բայց լուծում չկա օրենքով, մենակ դատաստանի հայտնություն կա, որովհետև դու խախտեցիր, գրած է անիծյալ լինի ամեն մարդ, որ ես օրենքը խախտում է, օրենքի միջի պատվիրանը չի կատարում, բայց փրկության մասին խոսք չկա։ Այսինքն երբ որ օրենքին նայում ենք, բացահայտվում է մեր դատապարտած լինել, սա շատ լավ բան է, այն բժշկական գործիքների նման, որ հիվանդություն են բացահայտում, սա շատ լավ է, բայց ինչ է կատարում այդ ժամանակ, երբ որ արդեն իմանում ես եւ հարց է ծակում Սուրբ Գրքում, անդադ այդ վիճակի մարդիկ այս մի հարցն են տալիս, բա ինչ անեմ, ինչ անեմ, եւ խոսքը ասում են գնա փրկչի, ով է փրկիչը, Հիսուս Քրիստոսը, օրենքը քեզ բացահայտեց, քո հիվանդությունը, քո մեղավորությունը, հիմա գնա փրկչին։ Բայց այս մարդիկ շատերը կան այսօր իհարկե, վերցրեն, օրինակ մեկին ասում է, սիրիր քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով, ամբողջ հոգով, ամբողջ մտքով եւ ամբողջ զորությունով եւ քո ընկերին քո անձի պես, ժողովուրդ էսի կատարեքը փրկվեք, այնա որ կատարող լինեին, այդ խոսքը նորություն չէր, որ Տեր Հիսուս ասում էր, ասում էր ինչպես է գրված, հին կտակարում, հին ուխտի մարդկանց համար է դա գրված է, արդեն գիտեին, որ գրված է, քո ամբողջ սրտով, հոգով, մտքով, զորությունով սիրի Աստծուն եւ քո ընկերին քո անձի պես, նրանց առաջ դրված էր, բայց նրանք չփրկվեցին, այլ դրանով բացահայտվեց իրենց պակասությունը, անկարողությունը։ Ասում եմ, մի երիտասարդ եկավ եկեղեցու առաջնորդին, ասեց, ես էլ եմ ուզում քարոզ տամ, ասես, որ ուզում ես քարոզ տաս, դու քո մեղքը ճանաչել ես, մեղքից ազատվել ես, որ ուզում ես ավետարան քարոզես, ասես, դե գիտես, ինչ ես փոքրից
հավատացան ընտանիքում եմ մեծացած է, ես ուրիշների նման չեմ, որ ես մի ինչ մեղքեր գործած լինեմ։ Ասում է, մանկությունս պահել եմ Աստծո ճանապարհը։ Ասում է, իսկ դու գիտես, որն է առաջին և երկրորդ պատվիրանը Աստծո։ Առաջին և մեծ, Տերը դենց ասեց, որն է սա է առաջին և մեծ պատվիրանը և երկրորդ սրանման Սիրիքոն կերին քո անձի պես։ Այս երիտասարդը կրկնեց, այո, Սիրի քո Տեր Աստծուն և այլ ինչպես որ ասի և քո ընկերոջ քո անձի պես սիրիր, ասես դու այս պատվիրանը կատարել ես, ասես չէ։ Ասես ուրեմն որ մեղքն ես գործել, անկեղծ է լավ երիտասարդը ասես, առաջին և ամենամեծ մեղքն եմ գործել։ Եթե դա առաջին և ամենամեծ պատվիրանը, դրա խախտումը առաջին և ամենամեծ խախտումնա։ Ասես դե գնա, երբ որ կկատարես, երբ որ կսովորես, երբ որ կստանաս մեղքերի թողություն, կգաս ու կքարոզես։ Հիմա մարդկանց առաջ դնում են այդպիսի պատվիրաններ, սիրին քո ընկերին, մի գողացի, մի շնացի, ճիշտ է, որ Աստծո կամքն է չանել, օրենք Աստծո կամքն է, որ մարդը լինի այդպիսին, բայց Աստված միայն իր կամքը չբացահայտեց, որ լինեն մաքուր սուրբ, այլ նաև Աստված դա դրեց որպես մի զտող, բացահայտող միջոց, որ մարդիկ անկեղծ տեսնեն իրենք մեղավոր են օրենքի առջև, Աստծո օրենքի առջև, եւ ուստի ինչ ա սպասում ինձ, եթե ես ես վիճակում ունամ, ինչ սպասում է հավիտենական կրակի լիճ։ Ինչ անեմ, այն որ մարդիկ առաքյաներան, ինչ անենք մարդիկ եղբայրներ, հավատացեք Տեր Հիսուս Քրիստոսին, եւ ձեր մեղքերը կջնջվեն։ Իհարկե ասեց Հիսուսանով էլ մկրտվեք, բայց հավատքով է։ Այս մարդիկ տեսնում ենք օրենքի հոգեբանություն են, ճիշտ է իրանց խոսքերի մեջ ասում են, «Փառք Հիսուսին, Հիսուս, Հիսուս, Հիսուս», բայց Հիսուս անձի ճանաչողություն չկա նրանց քարոզներում։ 17-րդ գլխում Հովհաննես Ավետարանում Տեր Հիսուսը այսպիսի վկայություն տվեց, այսինքն իր խոսքը մեզ համար վկայություն է, բայց նա աղոթում էր Հայր Աստծուն, բայց Աստված գիտեր դա, ինչ որ Հիսուսը ասում է, Աստված գիտեր, բայց նաև ասեց, որ գրվի մեզ հասնի, տեսեք ինչ է ասում, և սա է հավիտենական կյանքը, որ ճանաչեն քեզ միայն ճշմարիտ Աստված և նրան, ասենք ճանաչեն միայն ճշմարիտ Աստված, քեզ ճանաչեն և նրան միակ ճշմարիտ Աստված, որին դու ուղարկեցիր, Հիսուս Քրիստոսին։ Շատերը կարդում են, չեն հասկանում, որ Հիսուսին պետք է ճանաչես որպես Աստված։ Սա է հավիտենական կյանքը, բայց մարդկանց քարոզների մեջ Հիսուս չկա, կյանք չկա, ճշմարտություն կարելի ասել չկա, ճանապարհ չկա, միայն օրենքի հոգեբանություն, օրենք, օրենքի կանոններ և հավատացեք և կփրկվեք, երաշխավորում են։ Բայց Պետրոսը և ուրիշները առաքյալը գործ առաքյալը գիտեք ինչ են ասում, ասում դուք մի բեռ եք դնում ժողովրդի վրա, որ ոչ մենք կարողացանք տանել, ոչ էլ մեր հայրերը, ուր եք այս ժողովրդի վզին դնում այդ բեռը, օրենքը որ փրկվենք, այն Հիսուսի չպետք խաչվեր, հենա փրկության միջոց կայլի փրկի չգալ մեր ինչ աներ, ուրեմն արդարությունը ու փրկությունը Հիսուս Քրիստոսի անձով է, երբ որ դու փրկվում ես, ինչպես որ խոսել եք ժամանակին, Հիսուսը մեզ ազատում է մեղքի պատժից և ազատում է մեղքի իշխանությունից, երբ որ դու արդեն փրկվում ես, արդեն այո դու կարող ես օրենքն էլ կատարել, որտեղ ասում Աստծուց ծնվածների համար օրենքը դժվար չի, ուզում եմ վերստին ծնված էլ են, եթե Քրիստոսի խաչի գործը լավ չեն հասկացել, դրանք էլ չեն կարող կատարեն, որտեղ նրանք չեն հավատքով պիտի հաղթես մեղքին, բայց նրանք հավատք չունեն, օրենք են դնում իրանց առջև ու ժողովրդին էլ քարոզում են, թե պետք է փրկվես, եւ այդ մեր անձնավորությունները ասում Աստծո խոսք են խոսում, ասի Սատանան էլ Աստծո խոսք խոսում, ասում գրված է,
Քես ցած քիչ եւ հրեշտակները քես կպահեն։ Դա դարձավ Աստծո խոսք։ Կարող են Աստծո գրքի շարա դրություններ ասել ինձ բերանով, բայց ուրիշ ճանապարհով տանել, ոչ փրկության, ոչ դեպի Քրիստոս։ Կամ մեկ էլ իրանց բերանն են գցե, որ Հիսուս այնքան էլ կարևոր չի։ Այս բառը արտահայտություն չեն ասում, բայց իրանց խոսքից դա ես հասկանում։ Օրինակ այն օրը լսել ենք, չնայած Բենիհին հերցվածին գիտեք, որ ասում է Սուրբ Հոգին, իբր թե Հիսուսից մեծ է, վեր է, Հիսուսը անգամ սուտ է խոսում Բենիհինի, իր քարոզը կա ինտերնետում, իբր թե իր ամբողջ երկրավոր կյանքում մեկը մեղքի գիտակցություն չունեցավ, մեկը մեղքի հանդիմանություն չունեցավ, ստում է, հենց Պետրոսի մեղքի հանդիմանություն ունեցավ, ասես, Տեր հեռու մնա ինձանից, ես մեղավոր մարդ եմ, մեղքի գիտություն չունեցավ, Տերը մեղքի գիտություն տվեց ժողովրդին, հետո Հիսուս ասում է, Հիսուսը սահմանափակ է, անսահման Աստծուն ասում է սահմանափակ, նրա մարմնում լինելը սահմանը չսահմանափակեց, այսինքն եթե սահմանափակ է, նրա աստվածությունը ուրեմն վերացած էր, ստից ասում է Հիսուս Աստված է, բայց այնպես բաներ է խոսում, որ Աստված չի, ժողովրդի մեջ թեկուզ Աստված է, Եհովայի վկաներն են ասում, առաջ չէին ասում Աստված է, հետո որ գրվածքը ցույց տվին, որ գրած Աստված է, Աստված է, Աստված է, Աստված է, հիմա խոսքը փոխել են, միտքը չէ, ասում են Աստված է, բայց հետո ինչ Աստված է, Սատանան էլ է կոչում Աստված, Սուրբ գրքում ասում է, Կիսատ են ասում, որովհետև մի տեղ Պողոս առաքել ասում է, այս աշխարհի Աստվածը կուրացրել է նրանց, մարդկանց, և չի թողնում Քրիստոսի փառավոր ավետարանի լույսը նրանց վրա ծակի, այս խոսքը վերցրել են, համատում են Հիսուսի հետ, ասում այ կույր էր, եղել է հենց դες ջղայնացի ասել եմ, տեսեք ինչ ասում, այս աշխարհի Աստված, այսինքն աշխարհը Աստված չի ճանաչում, շփոթում է նրան որպես թե իբր Աստվածային մի էակ, աշխարհն է նրան շփոթում, բայց Հիսուսի համար Հայր Աստվածն է ասել, դու Աստված ես, դու Տեր ես, պատկերացնում եք, քեզ պետք է երկրպագեն, Հայր Աստված ասել է, դուք չեք շփոթում աշխարհի ասածը և Հայր Աստծո ասած իրար հետ, միթե աշխարհի խոսք նույն, Աստծո խոսքը նույնն է, ինչպես գալիս են ինձ ասում են, քո նման են խոսում, դոշտի եղբայր ջան, քեզ նման են խոսում, հետո որ լսում եմ այդ քարոզիչները, որոնց ասում են քեզ նման, Եհովայի վկաներն են, նոր էին Հայաստանում հայտնվել, եղբայր ջան, քեզ նման են խոսում ամբողջովին, մեկ էլ հետաքրքրվեցի, լսեցի, եկել եմ այդ մարդկանց ասում եմ, դուք ինչ, ոնց ասում, հիմա որ ճիշտ ասեմ, դա նեղանան, այ կույր էր, ես ասում եմ Հիսուսն Աստված է, Սուրբ Հոգին Աստված է, իրանք ասում են չէ, ոնց են իմ նման խոսում, էլի չեք զանազան, է կարևոր հարց է, ասում եք քեզ նման է խոսում, արևելքի արևմուտքից ինչքան հեռու է, ես իրանցից այդքան հեռու եմ, դուք ոնց եք ասում քեզ նման է խոսում, և հետաքրքիր է, որ Սուրբ Հոգու համար Տեր ինչ ասում, ուրիշներն էլ այն օրը մեկը քարոզ է տանում, այդ հիմնական էս Հայաստանում, որ տասնյակ հազարավոր քանակ ունեն, քարոզիչներից մեկ առաջնորդ, հովիվներից մեկ ասում է, հլը ուշացում դարձրեք իբր թե, չմոռանաք, ասում մի սխալ թող տպվի նրանց մեջ, ուշացում դարձրեք, որ Հիսուս իր ամբողջ երկրավոր կյանքում գործներությունից սկսած մինչև համբարձում, ասում է, մի հատ Սուրբ Հոգու գործի չափ գործ չարեց, բայց երբ որ Սուրբ Հոգին եկավ ես արեց են արեց, ասում նա կույր են և կարճատես, տիրոշ խոսքով եմ ասում, եթե անկեղծ կլնեն կբժշկվեն, եթե չէ թոտես կույր էլ գնամ, ուրեմն ինչ է ասում, տեսեք Սուրբ Գիրքը ինչ է ասում Տեր Հիսուսի մասին,
եւ սուրբ հոգու մասին։ Ասում է սուրբ հոգու գալստյան մասին է խոսում, անգամ այդ անձնավորությունը, երբ որ խոսում էր սուրբ հոգու գալստյան մասին, սխալ վկայություն է անում, կարդում է ու սխալ է մեկնում։ Այստեղ գրած է, որ ասում է, ես ձեզ որբ չեմ թողնի, սուրբ հոգին կգա եւ ձեզ ասենք հավատացաններին, իսկ սա ասում է սուրբ հոգին աշխարհին որբ չթողեց եկավ։ Տիրոջ ասաց աշխարհի համար չէր, հավատացյալ խմբի համար էր, նրանց հայրն է, ո բոլորի հայրը չի Աստված։ Եվ ուշացում դարձեք ինչ ասում, ասում է, խոսում է իր գնալու մասին, բայց ասում է, բայց մխիթար չէ սուրբ հոգին, մխիթար չէ բութ սուրբ հոգին, ասիկ ումը նկատի ունի սուրբ հոգում, որ հայրը կուղարկե իմանով, նա ամեն բան կսորցնեն ձեզ և կհիշեցնեն ձեզ ամեն ինչ, որ ես ձեզ ասեցի, խաղաղություն եմ թողնում ձեզ, իմ խաղաղություն եմ տալիս ձեզ, ոչ թե ինչպես աշխարհն է տալիս, ես տալիս եմ ձեզ, ձեզ սրտերը չխրովեն և ձեզ սրտը չխրովի և չվախենա։ Եվ շարունակությունը, այսինքն ուշացում դարձեք, սուրբ հոգին գա, այն բաները պետք է հիշեցնի, ինչ որ ես եմ ասե, այսինքն ինձ պիտի ծառայի։ Տվյալ պահին ոնց է Տերը ասում էր, ուղարկվածից մեծ է, հիմա պետք է սուրբ հոգին ուղարկվի, սուրբ հոգին ուղարկվում է ծառայության, Աստված լինելով ծառայության գործ է հանձնարանում, ուղղակի տիրոջ նման չի մտնում մարմնի մեջ, բայց նրա գործը ամբողջը այդ տիրոջ մարմնի մեջ մտած ժամանակի վրա է դրվում, բացատրի ժորդին հասկացնի, հասցնի Քրիստոսի խաչվելու երկրավոր կյանքով առած և խաչվելու մահացած և հարություն առած լինելու օրհնությանը։ Մարդիկ չեն հասկանում, սուրբ հոգին իմ ասում է ինձ ուղարկող ինձնից մեծ է, և շարունակությունը կարդամ մեկ, հիմա 14-րդ գլխից էր, հիմա 15-րդ գլխից կարդամ, 15-րդ գլխում տեսեք ինչ ասում է, որ 26-րդ խոսքում ասում է, բացի որ մխիթարը չկգա, որ ես հորիցը կուղարկեմ ձեզ, ես կուղարկեմ, կվերցնեմ հորիցը կուղարկեմ ձեզ, ճշմարության հոգին, որ հորիցն է դուրս գալից, նա կվկայի ինձ համար և դուք էլ կվկայիք, որտեղ սկզբից ինձ հետ եք, սուրբ հոգու գործունեությունը, նա կվկայի ինձ համար, եկել է Հիսուսին ծառայել, ասում է ես կուղարկեմ, Տերը այս կանոն ասեց, ուղարկվածը ուղարկողից մեծ չի, հիմա Հիսուսն է ուղարկում նրան, իսկ վերցնում են իբր թե գիտեն սուրբ հոգին էլ կուրախանա, հակառակ են խոսում սուրբ հոգին, սա սուրբ հոգով գրված գիրք է, սուրբ հոգուն հակառակ են խոսում, իբր սուրբ հոգին ավելի մեծ է քան Հիսուսը, տվյալ պահին արդեն սուրբ հոգին է փոքրացել, որտեւ Հիսուսին է ծառայում, ծառայողը իրեն ուղարկողից մեծ չի։ Եվ մեկ ուրիշ հատված էլ կարդամ, 16-ի օրինակ 12-ում ասում է, բայց նա ճշմարության հոգին կգա, նա կառաջնորդի ձեզ ամեն ճշմարության մեջ, որտեղ իր անձից չի խոսի, այլ ինչ որ կլսի, կխոսի, և գալու բաները ձեզ կպատմի, և ինձ կփառավորի, որտեղ իմից կառնի և կպատմի ձեզ։ Եվ ասում է, ամեն ինչ որ հայրը ունի, իմն է։ Երեք հատված կարդացի սուրբ հոգու գալու մասին, տիրոջ բան, երեքում էլ ասում է, ինձ կծառայի, ինձնից կառնի, ինքը իրանից չի խոսի, ասենք իր գլխու չի խոսի, ինքը Աստված է, բայց ուղարկված է, ոնց որ Տերն ասում, ես չեմ եկե իմ կամքը կատարելու, այլ ինձ ուղարկողի, ուղարկող հոր կամքը կատարելու, հիմա սուրբ հոգին եկել է իր ուղարկողի կամքը կատարելու, ինքն իրենից բան չի խոսելու, թեև Աստված ամեն բան գիտի, բայց տվյալ պահին ծառայության մեջ է, եկել է Հիսուսի կամքը խոսալու, Հիսուսին, ասում է, նա ինձ կփառավորի,
բայց մարդիկ վերջում Հիսուսի նշանակում են իբր Սուրբ Հոգու փառավորում են դա Սուրբ Հոգու ձեռագիր չի դա Սուրբ Հոգու միտք չի խափված են թե Սուրբ Հոգուն մեծարում են Սուրբ Հոգուն նրանց վրա բարգացած է Տեր ասում է ինձ կփառավորի ինքն իրան չի փառավորի Սուրբ Հոգին եթե նա խոսքը Սուրբ Հոգուս լիներ Հիսուս կփառավորվեր Գրքին չի բռնում, բայց լսողը մեր միջի քույրերը, ասում են, ձեր նման է խոսում։ Աստծո խոսք է խոսում, իստե որտեղ աստծո խոսքը, որ Հիսուսին ցածրացնում են։ Ու Հիսուս չկա առանց Հիսուսի փրկություն, օրենքով փրկություն են կարոզում։ Միտեղ այդ նույն խումբը մի անգամ ինձ կանչեց, ասաց, հրավիրում եմ քեզ խոսելու մեր խմբի մեջ, մեկը ասում է, խնդրում եմ ինքն ասում, եղբայր ջան, Հանկարծ շնորհքից չխոսես, մենակ օրենք, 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 հլա շուտ է շնորհքից խոսանք ասում ա։ Ես ձեն չարեցի, որտեղ ասեք վիճաբանություն սկսեմ, որտեղ սենք չեն հասկացել շնորհքն ինչ ա։ Շնորհք գիտեք, ինքը լսել ա այն շնորհք մերժողներին, օրենքն էլ մերժեն, շնորհքն էլ մերժեն, շատերը կան սենց են ասում, մենք օրենքի տակ չենք, Շնորհքի տակ ենք, այսինքն մեկ է վերցնում է սկսում են գիրքն էլ համարել օրենք ու գցել ոտի տակ տրորել Աստվածաշունչը, գրվածքը, ասում է գիրը սպանում է, հոգին կենթանացնում, բայց կույր, սա գիր չի, Տեր ասում է իմ խոսքերը հոգի են և կյանք, Տեր խոսքերը հոգի են, դու գրի անվան տակ գցել ես ոտի տակ, պատկերացնում ես, եվ ժողովուրդ ասում աստծո խոսք են քարոզում, վտանգավոր օրեր են այս օրերը, պատահական չի, որ այսքան շատ են խոսում, այս թեմաներ, որտեղ Հիսուսը զգուշած է, Սուրբ Մարգարեներ կգան, Սուրբ Քրիստոսներ կգան, Պետր առաքյալի միջով ասված Սուրբ Վարդապետներ կգան, չար մշակներ կգան, զգուշացնում էր ամբողջովին դրանց մասին, Գործ Քառակելոցի 20-րդ գլխում նորից Պողոսը հավաքում է բոլոր այդ տարածքի առաջնորդների քրիստոնյական զգուշացնում ես չար մշակների մասին, հափշտակող գայլերի մասին, առավել ևս այսօր կան դրանք, պետք է լսեն, ժողովուրդը լսի և զգուշանա, չէ մեռնելու են, այն էլ երկրորդ մահով, սա փոքր բան չի, որ անտեսենք, շոու անցկացնենք, այնքան որ այս ժամանակը լավ անցնի, թողեն գնան ժողովուրդը, կյանք պիտի ունենան, մենք հրաշք նշան ենք ուզում տեսնենք, թե կյանք ունենանք, կյանք ենք ուզում, թե հրաշք, որ այսօր շատ տեղերում մեկ էլ տեսնում գրում են, հրաշքների պատմություն, հրաշքների ես, հենց այդպես տեսնում եք, իմացել, որ դրանք այն որ ասում ֆեյք են, Սուրբ քրիստոնյաներ են, Քրիստոսը նրանց չի ուղարկել հրաշքների նշանների ռեկլամներ անելու, Ասում եմ աստծո առաջ եմ ասում, սուտ չեմ ասում, հազարավոր տասնյակ հազարավոր հրաշք նշան եմ տեսել, մեռելների հարություն եմ տեսել, ոչ թե մի մեռելի, ընդհանրապես խուլի ականջա բաց է Տերը, կույրի աչքա բաց է, ինքնա բաց է իմ աղոտքներով, բայց դրանք ես ռեկլամ չեմ արել եկեղեցում, պատմեն բան, որ շատ ժողովուրդ հավաքենք, ումնա պետք շատ ժողովուրդ առանց կյանքի, հրաշներ լսեն ուրախացած գնան տուն, այդ հրաշքը եթե ինքը ընդունեց մեր խոսքը, Քրիստոսը ընդունեց, հրաշք իրա կյանքում կսկսի լինել, Հիսուսին ընդունածներին, հիմա որ հատ-հատ բերենք ստեղ խոսցնենք, այնքան վկայություն ունեն տալու, Հիսուսի գործերից, հրաշներին նշանին բժշկություններից, որ անթիվ, բայց դրանք մենք չենք չարաշահել մարդկանց թակարդ գցելու, ասում բա Հիսուսը չի ասել, որ բան արեք, մարդկանց որսորդ կշին է, մեկ է դենց ասեց, ասեցի լավ ես ասեմ Հիսուսը ասեց, որտեղ ասեց, ումա ասեց, առաքյալներին, հիշի որ պահին,
Եվ որ Պետրոսը գնաց, ձուկ բռնեց։ Բայց ո՞նց ձուկը բռնեց։ Պետրոս ասաց, Տեր, ամբողջ գիշեր չարչարվել ենք, ոչինչ չենք բռնել, բայց քո խոսքիդ համար կգցեմ։ Ասենք, Հիսուսի խոսքով պետք է գցեն։ Ոչ թե այս մարդը հավաքվել երիտասարդներին, այդպես գիշերային ակումբ, դու չգիտեմ որտեղ, այսինքն չես է ծանում։ Ասում է, դե երիտասարդները այս բանը սիրում են, ես էլ խայծ եմ օգտագործում, որ դա, ասենքն, դա Տիրոջ ճանապարհն է, դե այդ Տիրոջ խոսքն է դա։ Այս մի անջատած բան է վերցե մարդկանց որսորդ շինեմ։ Ասի, եթե ուզում ես, ասեց, քո խոսքով եմ բանը ցանցը գցում։ Պետրոս ասաց, գնա Աստծո խոսքով, կյանքի խոսք խոսա, մարդը հասկանա փրկության հարցը, այ ինգնի Աստծո թակարդը և փրկվի, Աստծո կյանքի ցանցը, ոչ թե սպանելու համար են բռնում, այլ ապրեցնելու համար ատերը բռնում։ Դա համար մարդիկ կարծում են Աստծո խոսքը լսի, ամեն մեկի, ոնց որ ինչ ցուստան բերան ես բացը գուտենք, ականջներ հոգու բերանն է, ինչ լսում են, ուտում են, կմեռնի, կթունավորվի այդ մարդը։ Տերը ձեզ պահապան, Տերը ձեզ օրհնում է, մենք պետք է զանազանող լինենք։ Եվ ինչ է ասում, մյուս հատվածն է կարդամ, 16-13-ը կարդացի, բայց հիմա 16-26-ն է կարդամ, ասում է, այն օրումը իմ անով ինչ խնդրեք, Եվ չեմ ասում ձեզ, թե ես ձեզ համար կաղաչեմ հորը, նրա համար, որ Հայրը ինքը սիրում է ձեզ, որտեւ դուք ինձ սիրել եք և հավատացել, թե ես Աստծուց դուրս եկա և հորից դուրս եկա և եկա աշխարհ, դարձյալ թողում եմ աշխարհ և գնում եմ հոր մոտ։ Եվ շարունակ, ասենքն, Տերը Աստված է, որ ինչ խնդրեք ինձանից, Հայրը կտա, ասենք ինձ աղոթեք, այս չի, որ Հայրը դրան հակառակ է, ասենք չի նշանակում, որ Հիսուսը չի տա, Հիսուսն է տալիս, բայց հորանը ինչու է տալիս, որ եթե հակառակ լիներ այդ աղոթքը, որ ինձ եք աղոթում, Հայրը չէր տա, Հայրը չէր մասնակցի այդ օրհնություն տալուն, հորը հաճելի աղոթք է բարձրանում Հիսուսի անունով։ Դա ասում է, ինչ որ խնդրում եք, Հայր ինքը կտա ձեզ։ Մեկը Աստված տված, Հիսուս տվեց, Սուրբ Հոգին տվեց, թե Հայր Աստված տվեց։ Աստված մեկ է, եռանձնյա անձնավորությունով։ Տերը ձեզ պահապան, ուրեմ մենք զգուշ լինենք չար մշակներից, սուտ քարոզիչներից, ասենք ուզում է երազ լինի, ուզում է տեսիլք լինի, ուզմա վարդապետությունն է, քարոզներ լինեն, դու մի անձնյա իրանք չունես գործածես եկեղեցում, տարածես մանավանդ, պետք է քննվի, Սուրբգիրքը ասում է ամեն բան քննեք, բարի նամուր բռնեք, մենք Աստծո խոսքով ենք անում, ապստամբություն չենք անում կամ չենք անարգում ուրիշներին, ասել ենք, եթե վարդապետություն է, գուցե դու չես զանազում, շատ է եղել, մարդիկ երազ են տեսել, կարծեն են Աստծուցը, բայց բացատրել է չարն ապրել։ Մենք էլ խշմտանք են անում, բա ոնց լինի, մենք ասել ենք, Տիրոջն էլ տեսիլք տվեց, բայց Տերը չի ենթարկվեց, ասենք դու մեղավոր կնես այն ժամանակ, երբ որ դա ընդունես, պետք է զանազան ես Աստծուցը, թե ոչ, նմանապես վարդապետություն, ասել ենք, եթե դու գիտես մի լավ բան կա, մի լավ եղբայր կա, որ ճիշտ է խոսում, թեկուզ մենք չենք ճանաչում, մեզ ներկայացնում, մենք մի հատ քննենք, ահա դու չես կամ քննես, ու իրականության մեջ պարզվել է, շատ օրինակներ էլ չեմ ուզում բերեմ, մեր մեջ եղել է, որ մարդիկ կարծել են Աստծուց է, բայց տեսնում ես անթատ ավետարանի խախտում այդ քարոզիչի մոտ, դրա համար ասում բեր թող քննվի, եթե շինարար է, եթե լավ միտք մտքեր կան, ոչ թե մենակ դու ամբողջ եկեղեցում դա կփոխանցենք, մենք այդ մտքերը նու կանցենք կամ կանց այդ դինկերը թույլ կտան, որ իրանք նայեն, բայց ինքը ասում ասել ենք հա, բայց մենք ասում բան չես լսի առանց քննելու, առանց բերելու,
ինչ աստծո խոսք չես թողում լսեմ։ Բանսարկու հարց, որ ուրիշներին ասի, չեն թողում աստծո խոսք լսենք։ Մենակ ասում եմ մեր քարոզները լսեք, այդպես բան չկա։ Մենք ասում ենք ամեն բան պետք է քննվի, բարին ամուր ամուր բռնվի։ Եթե այդպես ասեք, ուրիշտեղ են մեզ են մերժելու։ Եթե մենք ասենք ընդհանրապես ուրիշին չլսեք, միայն մեզ, ուրիշները այդպես կասեն մեզ կմերժեն։ Բայց մենք այդպես չենք ասում, քննենք, բարին ամուր բռնենք։ Մենք պետք է քննենք, բերեք քննության։ Ասում եմ, եթե մեկը մարքանում է, մյուսները քննեն, ասենք քննել էս չի, ես մի անձնա։ Խումբ կա քննեն քնություն անել, թե վարդապետության, թե մարգարության, թե երաստեսիլքների և այլ և այլ։ Դրա համար այդ բանսարկում հարցերից էլ պահանջ, նա վրա գնա, ասի մի միամիտ էլ հավատա, որ չենք թողում աստծո խոսք լսեն, եթե ուրիշն է խոսում։ Ոչ, ապացուցված է, որ դա այդ մարդկանց մոտ, ումը որ ասել ենք, մի լսեք, դրանց մոտ աստծո խոսք չկա։ Թեկուզ լինի ավետարանի տառացի գրվածք, բայց ուրիշ հոգով են ներկայացնում, որպես օրենքի հոգեբանությամբ, ոչ թե շնորհք, ոչ թե Քրիստոսի ավետարան։ Հավատքը կարդում է, ասում է, ով հավատաց մկրտվավ, կփրկվի։ Տեսնում եք Ժորժը, ով մկրտվավ, հավատքը թողեց այդ քարոզիչը, ու սկսեց միայն մկրտության վրա կանգնել մկրտությունով փրկություն։ Առանց հավատքի ուզում ես ամբողջ ավետարանը խոսի, եթե ավետարանի հոգով չի, այսինքն փրկության հոգով չի, Հիսուսի անձով չի, ոչ մի խոսք փրկություն չի տա։ Առանց Հիսուսի Սուրբ Հոգին չի գործի, Հիսուսով է գործում Սուրբ Հոգին, բայց մարդիկ ներկայացնում են Սուրբ Հոգին առանց Հիսուսի։ Այդ ավետարանը Աստուծո չի Պողոս առաքելն ասում է, դրա համար ասում է, եթե մեկը գա, ուրիշ Հիսուս քարոզի, կամ ուրիշ ավետարան քարոզի, կամ ուրիշ հոգի առնեք, որ մեզանից չեք առնում, մեր, ասենք մեր քարոզությունից չեք առնում, անիծյալ լինեն դրանք։ Դրանք Աստուծո չեն, թեկուզ Հիսուս անուն են տալիս, բայց իրանց քարոզներում ավետարանի Հիսուս չկա։ Ավետարան են ասում, բայց Պողոսի քարոզած, Հիսուսի քարոզած ավետարանը չի, թեկուզ դից բարեր են փախցել։ Հիմա Յովայի վկակոչությունները ինչ են արել, Աստվածաշնչյան շատ պատմություններ փախցրել են, խոսում են դրա մեջ, բայց փրկություն չկա, որտեղ Հիսուս չկա, Հիսուս Աստված չկա իրանց քարոզների մեջ, բայց Աստվածաշնչի մեջ Հիսուս Աստված կա, փրկիչ Հիսուս կա։ Բայց նրանք ասում են փրկիչը Հայր Աստվածա, ոչ Սուրբ Հոգին, ոչ էլ Հայր Աստված, եթե Հիսուսին հանես, ոչ մեկին չեն փրկի։ Հիսուսի խաչի գործով որ փրկությունը Հայրն ա որոշել ծրագրել, որ այդ գործը կատարվի, որ մարդ փրկվի, Սուրբ Հոգին ա որոշել, որ Հիսուս գա, Հիսուսով փրկություն լինի, և ինքն էլ գա ծառայի այդ փրկությանը, այդ փրկագործության ծրագրին Սուրբ Հոգին։ Տերը ձեզ պահապան, աղոտքանենք,